Հայաստանում յուրաքանչյուր երրորդ երիտասարդը գործազուրկ է։ Եվ այո, եթե երիտասարդը կայացած չէ, նա նաև չի մտածում տվյալ ուղղության վերաբերյալ, ամուսնանալու վերաբերյալ։ Որ գործատուին դիմում էի, ստանում էի նույն պատասխանը գրեթե, չունեք աշխատանքային փորձ, իսկ այն աշխատանքները, որոնց համար ես կարող էի դիմել, կարող էի բուհում չսովորել։ Երիտասարդները անտարբեր են, ապրում են իրենց վիրտուալ աշխարհով, բայց ես լինելով որպես երիտասարդ փորձեցի կոտրել այդ կարծրատիպը, ապացուցելով մենք, որ ոչ միայն մենք անտարբեր չենք, այլ ամեն ինչ լավ հասկանում ենք, ունենք մեր պատկերացումները, մեր ձևը այս ամեն ինչը հասկանալու եւ վերլուծելու համար։ Քեզ համար ինչ տարբերություն, քո կյանքում ոչինչ չի փոխվելու, քեզ պետք է։ Ինձ գրել էին, բա 30 տարի առաջ դու ուր էիր։ Նման մի միջադեպ ա տեղի ունեցել ինձ հետ, դեռ 30 տարեկան չկամ։ Երբևէ մտքովդ անցել է դուրս գաս Հայաստանից։ Եթե դու չունենաս հայրենիք, ում է պետք այդ մասնագիտական ուղին կամ քո ստացած կրթությունը։